Ով կրնայ ապրի այս պայմանների մէջը։ Երրորդ հարկը բլավ իջաւ երկրորդ հարկի վրա։ Երկրորդ հարկը իջել է արդեն առաջի հարկի վրա։ Ո՞ւր երթանք ստեղից, հնարը մերեք, պետություն։ Կսեք ընտրեք մեզի, օգնենք ձեզի։ Ընտրել ենք ձեզի։ Դե հեմ էլ օգնեք մեզի, տեսնենք մեր վիճակը ինչ պիտի լինի։ Ինը անձ են, ինը մարդիկ, որից կան երեք հատը անչափահաս երեխեք են, կռիցները ելել են, առնետներն արդեն երեխեքին կկրծեն, լիզու բերան ունենան, երեխեքը կղժան, որ լավ է, մերերը կհասնին երեխեքին։ Մի հատ հնար է, կամ կդուր, կամ մեզի մի հատ որևէ էլի հանրակացարանի պես տան տեղը որ չկա տա, ելնենք ռադներս քաշենք, երթանք։ Շունն որ շուն է, չի ապրի նման տեղ։ Այսքան բանը կսեմ, պետություն ջան, շունն որ շուն է, չի ապրի։ Դուք արեք ստեղ ապրեք, մենք երթանք ձեր տունը ապրենք, տեսնենք 5 րոպե կրնաք մնաք ստեղ։ Մեր բողոքը ուղղված է երկրի ղեկավարին, որ տեսնի ինչ պիտի լինի մեր վերջը։ Էլ ինչ, երկրի ղեկավարից բացի, էլ ով ունենք։ Էդ է։ Ամենամենձին է մեր բողոքը։ Նիկոլ Փաշինյան։ Հա, էլու, իշ Փաշինյանը։ Եթե կլսե, եթե մարդ է, թող գա մեր 5 րոպե շենքի մեջ ապրի ինքը։ Ուրիշ բան չեմ սե։ 5 րոպե։ Ամեն անձրևների վախենանք կտե ինչ եղենենք ու փախնիկ որ ջուրը վրեքը չլես մի պատրե կրկները չպտալի։ Լենականը իր աչքի կրողն է դարੋ, քպական չէ։ Ով քպական չէ, հակա Իրան է, Հայաստան է։ Դու քաղաքապետի հետ ձեռը կաղը հնար է ունենա կեն է։ Պաստը չեն թողնա։ Որ ինքը քպական չէ, չեն թողնա։ Որ քպականները կթողնան։ Ես ադի կսեմ, ով Հայաստան քպական չէ, հակա հայ է։ Իրանց մտածելով։ Ծողան ժողովուրդը իրանց համար անամ սերամն է։ Քպականներն ինքը մի տավարեսների մեջ կավրենք։ Իրանց չներից կեղնենք։ Երեխեքը անչափահաս են, կռիցներ ելել էին երեխեքիս վրա, հազիվ հասցրեցինք հիվանդանոց, կռիցանոցի մեջ է կապրինք, առավոտ երրորդ հարկը պլավ, հազիվ հասցրել եմ, որ փախնին երեխեքին ուրիշ տեղ ենք տարել, չվախենան։ Եթե խնդրազգի եմ, եթե հնարավոր ինչ որ մի բանով եմ օգնեք, այս բլկոստնից դուրս գանք, շենքից դուրս գանք։ 2007 թվից կապրիմ ստեղ, որ այս պայմաններում ու խոստումներ, մենակ խոստումներ։ Ով կնստի մենակ խոստումներ կուտա, Փաշինյանի դիմին, Փաշինյանին էլ չկներեք հազար անգամ թուրքի լամուկին։ Այսպես է կուզեմ խոստամ ու անպայման թողսիկ իրան ներկայացն, որովհետև ինքը ղեկավար չէ, ինքը չգիտեմ ինչ է, մարդ է։ Իրան դիմեցինք, դիմում է, գրեցինք շենքովի, որ արեք տեսեք մեր պայմանները, դպրոցական երեխա ունի, պիտի այս պայմաններում կապրի չարի գիտակ, պատասխան եկա, բյուջեն փող չկան է։ Բյուջեն փող չկա, հա, բյուջեն փող չկա, բայց իրանց տակները լցելու կա։ Մարդ շատ մարդ է։ Որ կուզերը շենքի համար մեր լավ բանը մենեն, են ինչ խսած մեր երկրի ղեկավար թագավորը այդպես է։ Սաղի փակել տվա։ Որ իրանց էր չտվա, որ ինքը իրա տակը լցեր։ Ինքը իր ընտանիքի տակը լցեր, ավտոներ տնեն իրանց տակները, ոչ թե մտածեն մեր մասին։ Խոստումներ տվավ, էլ ասավ ժողովուրդ ջան, ձեզ հիմա լավ կեղնի, ձեր վիճակը կլավնա, դուք էլ շենքից դուրս կգաք, լավ պայմաններում կապրեք, բայց իմ երեխաս այսօրվա դրությամբ 20 տարի է այս պայմաններում կապրի։ Դե խնդրեմ, մեր պատվալն է, ջուրս կկրենք, երեխես եք, յանոր խոսի տատը չի հասցնի, փոքր բան, շերկարին ձերը կուկա, տատիկ ջան, ես քեզի օգնեմ, կողմէ ջուրը կարանանք վերև հանենք։ Ու այս վիճակում կապրենք։ Խոնավության մեջ, կռուքսուր կա, այս պստակ ու կա։ Այս բերեգարուտին քանի մոր առաջ է եղել։ Զուգարանի ու միջանցքի դարանքին է։ Հայ։ Պատը շարել ենք, սպես իրար վրա են դասել։ Որ հարևանի տուն չմտնի։ Հետո սցենարի ապրի, երկրի ղեկավար է, Փաշանոր կալ է, թող նայեմ կրնա ապրի։ Թե ժողովրդից փող ուտելն է մենակ։ Մեկը մեկին ման է տեմ փող գրկեկը տոկոս կպահե։ Վերջը մարդ է, իրականից ես չեմ հասկանա, մենք հայ կոչվել իրավունք չունենք, հայ ավարի չենք կրնա մենք ապրենք։ Թե իրապես պիտի թուրք եղնենք, որ կրանանք ապրենք մենք։ Ես էդի կզարմանամ։ Վերևից պատը փլել է, թե դուք գիտեք նոր քիչ առաջ որ ցույց տվեցի պատն է փլել է, էս չուլանը, իջել եմ էս չուլանը սարքել եմ մի սենակ, ոչ կոմունալ հարմարություն ունին, ոչ մի բան, ջուրեր չունենք տունը, սարքել եմ, ստեղ կապրենք։